Գյումրու Սուրբ Յոթերքի եկեղեցում խնգաբույր աղոթքի ձայնը մշտականից ավելի հնչեղ էր։ Քրիստոնեական տոնը եկեղեցու պատերիցներ զբաղում հավատավոր գյումրեցիների էր մեկ տեղել։ Զատկվատոնը միշտ է այսպեսին լինում։ Քրիստոնեական տոներից թերևս ամենասիրելին ու ամենախորհրդավորն է։ Հարության տոնը կարծես զուգորդվում է ներքին հավատի, մաքրության, անապականության հատկանիշներով։ Յոթերքը լուսավորվեց հավատավոր ժողովրդի մոմավառությամբ, րոպեներ հետո միաձայն լսվեց. Քրիստոս հայրավի մեռելոց։ Մեր սրդերի եւ մտքերի աչքերը բացենք, կտեսնենք դարձյալ հարուցյալ Տիրոջը, որը ասում է մեզ. «Ողջ եք, ողջ եղեք»։ Եվ նշանակում է այդ կյանքը ունենալ, այդ կյանքը վերցնել, այդ կյանքը մեր հետ տանել եւ հարությունը մեր մեջ դարձնել ապրված իրականություն, ոչ թե առասպել, ոչ թե երազ, ոչ թե անհասանելի մի ցանկություն, այլ իրականություն, որի ժառանգորդները կարող ենք լինել, եթե դրա հավատացողներն ենք եւ դրա երկրպագողներն ենք։ Ծիսական արարողակարգին հաջորդեց թեմի առաջնորդի խոսքը Սրբազանի Քարոզը, հավատավոր քրիստոնյաների սրտին դիպավ։ Առաջնորդը հորդորեց հարության տոնի իմաստն ու գաղափարը ընկալել հոգևոր արժեքները պահպանելով, զատկվատոնը հասկանալ ոչ թե որպես խոսք ու բառ, այլ արարքներով արտահայտել Քրիստոսի հանդեպ սերն ու նվիրումը։ Եպլեցուն են այսօր մեր եկեղեցիները հարության ճշմարտությունը հասկանալու ու ըմբռնելու համար եւ հարության լույսը մեր օջախները տանելու համար։ Բայց այդ հարության լույսը մեզ համար սոսկ բառ եւ նախադասություն չպետք է լինի, այլ կյանքի վերափոխում։ Իսկ Բագրատունյաս պուրակը զատկվա տոնի գույներով էր ներկվել։ Գյումրու քաղաքապետարանը տոնի արտիվ միջոցառում էր կազմակերպել։ Զատիկն ամբողջացավ ազգային երգու պարով։ Տոնական տրամադրություն ներկաներին փոխանցեցին նաև Գյումրու Ստեփան Արիխանյանի անվան տիկնիկային թատրոնի սաները փոքրիկ բեմադրությամբ։ Միջոցառման ավարտին որպես խորհրդանիշ ներկված հավգիթներ բաժանվեցին։ Կիմայաշադյան, Օրագից։